հեղափոխական գործողություններով պիտի գնաս, առաջի էտապը պիտի լինի հեղափոխական։ Հետո կթողենք էվոլյուցիոն ճանապարհով թող զարգան։ Այ զուտ մենակ դրա համար, որ միամտաբար մտածում էի դեռ, որ ինչ որ բան ուզում եմ փոխել դատական համակարգում։ Ես ասացի, որ ես էլ կգնամ կմիանամ ու թող այս հանձնաժողովներն ու միջազգային կառույց կոչվածները տեսնեն, որ մարդկային պահանջ կա, այս հասահանրային պահանջ կա սա փոխելու։ Բայց ասում եմ, մենք տեսանք ինչ արեցին, բերեցին բոլոր իրենց հետ անհամաձայններին հանեցին դատավորներին, իրենց սրտի դատավորներին նշանակեցին, այնպիսի գործողությունների գնացին, որ այդտեղ արդեն հասկացում եմ, օրինակ իմ մոտ այդ դատարանների չբարեփոխելու ճանապարհից սկսած, ավելի շուտ, գիտեք, 19 թվականի, երբ որ իրանք պարլամենտ ընտրվեցին ու իրանց գործողությունների հաջորդականությունը 100% խոսում է նրա մասին, որ այս մարդիկ ընդհանրապես բան չեն փոխելու։ Ես անդադ փորձում եմ դրա մասին խոսել սկզբից փակ, ոնց որ նորմալ մարդիկ են գնում, հա, այդ միջավայրը, որը կարող ազդեցություն ունենա այդ այնպես կոչված քաղաքասարակությունը, փակ միջավայրում էի խոսում, անհատապես էի խոսում, իշխանության մեջ եղած մարդկանց հետ էի խոսում, փորձում էի բացատրել, որ այն ինչ որ դուք անում եք, արդյունք չի բերելու, ավելի վատ վիճակ է բերելու։ Բայց քանի որ լսողներ չեղան, ես հասկացա, որ տենց չի կարելի, որտեվ հանրությանը մոլորության մեջ էին պահում։